Sirumes, vraiment, Kehokas, Sirumes, Terkakangnes, Sirumes, Kegurgules. Անկեղծանում է վարպետն ու շարունակում նույն սիրով մենք պետք է սիրենք նաև մեր հայրենիքը, այն փոքրիկ հողակտորը, որ մեզ հենց այնպես չի տրվել։ Եթե մենք սիրում ենք, կհզորացնենք, հակառակ դեպքում առաջ քայլելու ճանապարհ չենք ունենա։ Եթե մենք չհավախմվենք այդ հարցում, եթե մենք միասին չլինենք մեր երկիրը սիրելու, եթե մենք դավաճանենք մեզ, վերծնողներին, վերավանդույթները։ Սերը չես կարող չափել, ասում է Սո Սարգսյանը ինքը, սակայն մի փոքր համարձակ է գտնվել։ Չափել է ժողովրդի սերն ու սովորականից շատ համարել։ Իմ ժողովուրդը ինձ սիրում է, ես չգիտեմ, կարծում եմ, որ մի քիչ ավել է սիրում, բայց որ սիրում է, ես երջանիկ եմ դրանից։ Հայրս 4 տարեկանից ստիպեց ինձ ստրուկի պես աշխատել, ասում է ու ավելացնում։ Արդյունքում ես սիրեցի աշխատանքը։ Հիմա առողջական խնդիրների պատճառով աշխատանքս թեթևացրել եմ, բայց թատրոնից չեմ բաժանվել։ Ես իհարկե չեմ կարող այլևս աշխատել, ցավում եմ շատ, տարապում եմ դրա համար, կարելի ասել։ Մղկտում եմ, որ չեմ կարողանում աշխատել, բայց թատրոնը աշխատում եմ, ինչ որ իմ թատրոնում կատարվում, ինչ ուրախացնում է։ Ես համարում եմ մեր թատրոնը շատ բարձր։ Սո Սարգսյանը տանից շատ դուրս չի գալիս, փոխարենը ուրախությամբ է հյուրեր ընդունում։ Այս անգամ էլ հյուրընկալել էր ճարտարապետական համալսարանի դասախոսներին, եկել էին վարպետին պարգևատրելու անվանի ճարտարապետ Ջիմ Թորոսյանի մեդալով։ Հյուրերին դատարկաձեռն չճանապարհեց նաև վարպետը, խոստանալով արագ ապաքինվել, անավարտ գործեր շատ ունի, յոր էլ միգուցե համարձակվի ու իր ամենասիրած հեղնարաղբյուրին նոր շունչ տա։ Ասում է, շատ է սիրում այդ ֆիլմը, բայց մի խորհրդավոր մանրուկ պակասում է։ Սոնա Հակոբյան, Ռամխան Ամիրյան, Երկիրն Այսօր։